Քանի ժամ է պետք աշխատել հաջողության հասնելու համար։ Հաջողության հասնելու համար անհրաժեշտ է աշխատել 16 ժամ, առանց շաբաթ կիրակի և առանց արձակուրդ։ Այո, եթե ուզում ես դու հասնես հաջողության, պետք է աշխատես այդքան շուտ։ Մի փոքր ասեմ գրաֆիկի մասին։ Ուրեմն աշխատում եմ առավոտյան ժամը 7-ից, այսինքն դաս եմ տալիս առավոտյան ժամը 7-ից մինչև երեկոյան ժամը կամ 24-ից շրջանում կամ ժամը 1-ը, կախված օրից։ Եթե հիմնական կեսօրին եմ մի քիչ ազատ ժամանակ ունենում, կեսօրին եթե ազատ ժամանակ եմ ունենում, կամ քնում եմ, որը գիշերվա ժամը էլ լրացնում, որտեղ 1-ից 7 8 ժամ չի անում, կամ 2-ին եմ հիմնական քնում ես, կամ 3-ին մեկ, որը ընթացքը լրացնեմ, որ ժամը որ 8 ժամը չլրացել, գոնե մի քանի ժամ, մի քանի ժամ ցերեկը տենց քնեմ լրացնեմ, կամ գիրք եմ գրում, կամ կայք եմ սարքում, կամ օրինակ նամակներին եմ պատասխանում, կամ աշակերտներից տնայիններն եմ լուծում։ Մի խոսքով, օրը 16 ժամ առանց շաբաթ կիրակի, և այո, այդքան է անհրաժեշտ հաջողության հասնելու համար։